Շնորհակալություն։ Հարգելի նախագահություն, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ։ Բնավ կասկածի տակ չդնելով եւ ոչ մեկի սերն ու հարգանքը առ Գագիկ Ծառուկյան, խոսքս ուղում եմ նաեւ իշխանական այս թևի հատվածում նստած պատգամավորներին։ Գիտեմ, որ շատերդ սիրում եք, հարգում եք եւ ընդունում եք պարոն Ծառուկյանի արած բոլոր լավ ու բարի գործերը, ավաղ այդ մասին ձեզ այսօր պարզապես չի կարելի խոսել։ Ինչևէ, անցնեմ ելույթիս։ Ձեզ հետ այսօր խոսում եմ մարդ, ում հայրը պատանդ է շինծու քաղաքական գործերի։ Քաղաքական գործերը ստեղծվել են ոմանց ականջին հաճելի լինելու համար եւ արի ուտես, որ այսօր այդ ստեղծողները ավելի են կատարելագործել իրենց արվեստը եւ արդեն թիվ 1 քաղաքական ամբյունից են փորձում մեղադրանքներ հնչեցնել մի մարդու հասցեին, ով ոչ մի առնչություն չունի այս գործերի հետ։ Գիտեք, վերջին շրջանում շատ են ինձ հարցնում, իսկ ինչպես կկոմենթեք ձեր հայրիկի վերաբերյալ այս կամ այն մեղադրանքը։ Միշտ պատասխանս եղել է նույնը, այն թողնելով իրավական դաշտում եւ չբերել քաղաքական ասպարեզ։ Բայց այսօր դուք ձեր արած քայլերով բերեցիք հորս հետ կապված բոլոր գործերը քաղաքական ասպարեզ։ Ինչևէ, գիտեք, ինձ համար կրկնակի դժվար է խոսել, լսել, պատասխանել տեղի ու անտեղի քննադատություններին, որովհետև խոսում եք մարդկանց մասին, ովքեր իրենց կյանքի, ինչու՞ չէ նաև մեր, իրենց ընտանիքի անդամների կյանքի լավագույն տարիները անցկացրել են աշխատատեղեր ստեղծելով, մեկ ավել ընտանիքի ձեռք մեկնելով։ Այո, Մուլտիգրուպ կոնցեռնի սեփականատերը Գագիկ Ծառուկյանն է։ Մուլտիգրուպ կոնցեռնը հավատարմագրային կառավարման է հանձնվել հորս Սեթրակ Արուստամյանին։ Պարոն Ծառուկյանի եւ հորս համագործակցության երկար տարիների ընթացքում դեռ մանկությունից սկսած մշտապես լսել եմ պարոն Ծառուկյանի կողմից հնչեցված մի փոքր խոսքը մեջ բերեմ, որ ոչինչ թող ես տուժեմ, բայց նա չտուժի, նա ընտանիք հակերակրում։ Գիտեք, ինձ համար շատ հպարտության զգացում առաջացնող երևույթ է, երբ մանկությանս տարիների իմ հերոսը հետո դառնում է իմ քաղաքական ղեկավարը, ու այսօր ամեն գործ անելուցս, մի բարի բան անելուց առաջ ականջիս հնչում են քաղաքական ղեկավարիս, մանկության հերոսիս խոսքերը. ինչ անում ես, պիտի դիմացինիդ մասին ևս մտածես։ Ազգային ժողովի պատգամավորներ, մի պահ ինքներդ ձեզ հարց տվեք ու փորձեք պատասխանը իմանալուց հետո միայն անել ձեր, թույլ տվեք այս դեպքում ասեմ, շատ մեծ հետքայլը։ Արդյոք դուք, ձեզանից ամեն մեկդ, ձեր կյանքում գոնե մեկ անգամ տեսել եք այն շնորհակալական ժպիտների գոնե կեսը, որը տեսել է պարոն Ծառուկյանը։ Կուզեք օգնեմ պատասխանը գտնեք։ Ոչ, չեք տեսել։ Շնորհակալություն։ Իվետա Տոնոյան,